Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի դիքրանագերտ քաղաքի մեծ ուշքին հեղեղ է։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյան և պաշտպանության նախարար Թավիթ Տոնոյանը հարկանկի դուրկմատուցել են ապրիլյան պատերազմի զոհերի հիշատակին։ Լույս տեսավ հայկական դպրոցներու համար հայոց պատմություն դասակիրքը։ Հայաստանի Հանրապետության մեջ կորոնավարակով ախտահարման 92 նոր թեպ գրանցվել է։ Թալիշի մեջ 54 ընտանիք կաբրին, քյուղը կվերաձնվի։ Պուտինն ու Էրդողանը քննարկել են Իդլիբի մեջ իրավիճակի գայունացման քայլերը։ Արևմտյան Հայաստանի Մարաշնահանգի մեջ 2500 ամյա ձար հայտնաբերվել է։ Արևմտյան Հայաստանի դիքրանագերտ քաղաքի կենտրոնական Սուր թաղամասին արատ տեղումներու և քեդի վարարման հետևանքով հարաճացել է չոր հեղեղ, որում պատճառով 4 տնտեսություններու մեջ 250 գլուխ կենդանի սատկեր է։ Փրկարար արջոկատները դժվարացներուն օգնություն ցուցաբերել են։ Չոր հեղեղի պատճառով զոհեր և վիրավորներ չկան։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը պաշտպանության նախարար Թավիթ Տոնոյանի ուղեկցությամբ այցելել է Երափլուր զինվորական բանտեյոն, հարկանկի դուրկմատուցելու 2016 թվականի ապրիլյան Կարօրիա պատերազմի և Արցախյան ազատամարտին իրենց կյանքը զոհաբերած հերոսներու հիշատակին։ Վարչապետը ծաղիկներ խոնարհել է ապրիլյան պատերազմի զոհերու՝ զորավար Անդրանիկ Օզանյանի և սպարապետ Վասկեն Սարգսյանի շիրիմներուն։ Նիկոլ Փաշինյանը ծաղկե պսակ թերեր է զոհված ազատամարտիկներու հիշատակը հավերժացնող հուշահամալիրին։ Արևմտահայերենով լույս տեսավ հայկական դպրոցներու համար գրված հայոց պատմություն դասակիրքը։ Զայն գրեր և պատրաստել է Արդակ Մովսիսյանը, գիրքը հաստատված Արևմտյան Հայաստանի ազգային գրթության նախարարության կողմէ։ Հայաստանի մեջ ապրիլի 2-ին ժամը 11-ի դրությամբ նոր կորոնավարակով ախտահարման 92 նոր թեպք գրանցվել է։ Այսօր մասին հայտնի Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և գանխարգելման ասկային կենտրոնը։ Հիշեցնենք, որ 3 հաղորդված դվյալներուն համաձայն գրանցվել էր կորոնավարակի 571 թեպք, ընդհանուր առմամբ ապրիլի 2-ին հաստատվել է կորոնավարակի 663 թեպք։ Բացասական արդյունք արձանագրվել է 2940 անձի զնման բարակային, փաստացի այս պահին կբուժվին 626 անձեր։ Վերջին դվյալներով ապակինվել է 33 անձ, 4 վարակագիր մահացել է։ Ապրիլյան Կարօրիա պատերազմին ետք Արցախի հյուսիսային մասին գտնվող Թալիշ գյուղը կվերաձնվի։ News.am-ի զրույցի ժամանակ գյուղապետ Վարուժան Օհանյանը պատմեց, թե գյուղի մեջ այսօր արդեն 54 ընտանիք կբնակի 174 բնակիչով, ու ավելցուց, որ հույսը չի գործընցներ, թե մնացածներն ալ կվերադառնան։ Մինչև ապրիլյան պատերազմը գյուղին մեջ 150 տուն եղած է մոտ 500 բնակիչով։ Հիշեցնենք, որ Թալիշ գյուղը ամենաշատ դժուժած էր Կարօրիա պատերազմի ընթացքին։ Գյուղի 3 տարեց բնակիչներն ալթաժանապարհը սպանված էին ադրբեջանցիներու կողմէ։ Ռուսաստանի և Թուրքիա նախագահներ Վլադիմիր Պուտինը Ռեջեփ Թայիփ Էրդողանը հերախոսազրույց ունեցել են, որոնց ընթացքին միտքեր փոխանակել են Սուրիական հակամարտության գարգավորման, այդ շարքին Իդլիբի մեջ իրավիճակի գայունացման ուղղությամբ ռուս-թուրքական պայմանավորվածությունները կյանքի կոչելու շուրջ։ Այսօր մասին հաղորդել է Կրեմլինի պաշտոնական գայքը, գահաղորդվի, որ երկու երկրներու նախագահները արձարծել են նաև լիբիական հիմնախնդիրը։ Միաժամանակ Թուրքիա նախագահի մամուլի ծառայությունը հաղորդել է, որ փանակցություններու ընթացքին քննարկվել են երկկողմ հարաբերություններու և տարածաշրջանային նյութերը։ Մինչ Արևմտյան Հայաստանի շարքը շրջաններուն Վանի, Գարինի, Մուշի մեջ ապրիլը սկսեցավ ծույնի դեղումներով, մեկ այլ շրջանի Մարաշի մեջ պատահական ճանապարհորդ լուսանգարիչի մգոմե անդարներեն մեկում մեջ հայտնաբերվել է գիհի ձարը։ Լուսանգարիչ այդ մասին հայտնել է բնության բաբանության մարմիններուն, ուսումնասիրության արդյունքով բարձրվել է, թե ձարը 2500 տարեկան է։ Հակառակ իր դարիքին ձարը ցեռնոց կնետ է թարերուն իր երիտասարդ ու վեհաշուկ տեսքով։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Սասուն համույթ, հայ մերիգ ստեղծագործությունը։Գանդարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։